Ես վերջերս թե Ալեն Սիմոնյանը, թե Արմեն Գրիգորյանը, այսպես երևի իրենք իրենց վրա վարչապետի թոզ են նստացրել երևի։ Եթե դիմադիրները ճիշտ կարողանային բացատրել ինչ է կատարվում, միգուցե այս ողբերգությունը այսօրվա ռմ չլիներ։ Մենք տեսնում ենք, որ ինչքան Հայաստանը ավելի է գնում դեպի արևմուտք, դեպի Ֆրանսիա, Ալիևի ախորժակը էլ ավելի է մեծանում։ Եվ այնպեսի խաղի մեջ կմտնի արևմուտքը իրենց, ու իրենք էլ գլխի չեն կնգնի, որ իրենց գլխին խաղ են խաղում, և չեն էլ կարողանա դուրս գալ դրանից։ Ռուսաստանը պատրաստ չի հանուն Հայաստանի և հանուն որևէ մեկի իր կյանքի և մաման, կյանքի և մահը որոշող պատերազմում պարտվել։ Պարզ է չէ, որ ինքը չի պարտվելու։